Sonra kemer gidik işgahı. Himasık de haskanar ve bu taslam yakını şarınak. El kudar men gitme gazdetsen bir gortum. Uzarı kadar ben gel. Haskan bir. Himasık duk asetsik de işgahçıka merine. Hoş bir bandım mene çi. İşgahçıka vacarılık. Vacarılık. Մեր նստած են, հասկանում եք։ Իս Վրաստանում ինչ չի վաճառված։ Դամի Վրաստանում ինչ չի վաճառված։ Ահա, օրինակ։ Չէ, եթե դուք Վրաստանին եք օրինակ գրում, ինձ ցույց տվեք, ես ձեզ քտիրեմ տալիս։ Վրաստանում կողքի սկսած այդ մասին, որ խոսում եք, ինչ չի վաճառված։ Վրաստանում ձեր իսկ նկարագրման, որ դուք եք ինձ պատմել, շատ անգամ ավելի բարձրակառավարման տարբեր ուղղություններով մոտեցումները, քան ստե Հայաստանի Հանրապետությունում։ Այդ ես չեմ ասում իմ բարերը, ձեր բարերն եմ ասում։ Ուրեմն համակարգը, արդյունավետությունը կառավարման պետք է բարձրացնել, ոչ թե ասենք խեղճ ու կրակ Ղարաբաղ, ասենք նայել Ռուսաստանը ինչ անում, ինչ չանում։ Այսօր մենք ունենք հարևան, Իրանի պես մեծ երկիր ունենք, հա, ասում ենք տանելու բան չկա, գազը էժան, այստեղ թանկա, դուք ինչ եք անում։ Բորեք, ինչի՞ մենք չենք մտնում բանակցությունների մեջ, ինչի՞ մեր իրավունքների ու շահերի կտրվածքով ու դիտակետից չենք նայում։ Մենք մտածում ենք մենակ հանրապետականը շեֆը լինի, հա՞, Պարոն Ոստամ ջան։ Ահա, ես Սարոշի մասը մոռացել եմ, որ դուք եկել եք։ Չէ, դուք օրինակ եղար, ես հավակությունների համար, հավակությունների հարցի, նաձեկի սլուջի ռուսից խոսք ունի, ու ցանկություն ունի մի անգամ ձեր հետ քաղաքական իրաց բակաժ ավելացնելու համար մի քիչ պիտի հանրապետականից հիշեք։ Լավ, դինու ապա քանի։ Ինչ հանրապետական, ինչ վրացական, ուսուն ունի։ Հիմա ես ձեզի ասեմ։ Այս ազգը 1.5 միլիոն մարդ են, դուք էսա մերոնք են, սա ձերոնք են, բարգավաճին կասի, ի՞նչ է Իրանը։ Ամո չի էս բանը, բա որ հանգարց, մենք 1.5 միլիարդ չինացիլն էինք, ուրեմն իրեն ուտ էինք, հասկան, մեկի է։ Բաստեն էս ինչ բանա, բաժանվել եք մի 100 հոգով, ես լավ ուտում խմում եք, ապրում եք, այն մնացած ամբողջ ազգը, լսի չէ, ամբողջ ազգին թողել եք մի կողմ ու համարում եք սա թշնամի, նրան յուրային, միացեք մի հատ, ռուս կազմեք, ձեր իրավունքները պաշտպանեք, ոչ թե սա հատ բոլորը դստաս մտածեք, տորթին մոտի կլնեք, դես բան հանու բա։ Պարոն Ոստան ջան, Պարոն Ոստան ջան, ես շատ եմ մոռացել ձեր առաջին մասը հայտարարության, քանի որ նորից վերջացնեմ, թվեցի ուրեմն շատ ողջունելի է, որ բարգավաճ դից ցանկություն։ Բարգավաճ չի սա, Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Կարող եք լսել, ես ասեմ, ժամանակ հարգելով ձեր տարիքը, չեմ ձեզ ընդհատում, բայց կարող եք իմանալ դա, թե մենք դեռ շատ ես խոսում եմ Հայաստանի Հանրապետության որպես Հայաստանի Հանրապետության որպես քաղաքացի։ Հիմա լսեք, շատ ճիշտ է, հա, ի՞նչ բարգավաճ, դերը ճիշտ ասում, հա, ճիշտ է, ճիշտ է կրայել ես։ Հիմա շարունակենք, առաջ անցնենք, էլ դրա հետ կապված բանակցությունները գնում են, իսկ բանակցությունները, մինչև բանակցությունների վերջը, չի կարելի բանակցության արդյունքների մասին նախորդական ամբողջովին հայտարարել։ Ես այն նորից եմ ձեզ ասում, ասում եմ, մեզի գազ են առաջարկում, հենց ես մի անգամ չտեսա, որ մեզի այժմ գազ առաջարկեն որևէ մեկը։ Օրինակ, կարող եք ցույց տալ որևէ մեկի պաշտոնական, բացի կներեք պատերազմից խոսացողների տարբերակով, ուրիշ գազ այդ պաշտոնապես այս կանը ձեզի գազ են առաջարկել։ Ու այդ երկիրը կպնդի կամ որևէ մեկը կպնդի, ես չեմ տեսել հստակ։ Ես չեմ լսում։ Այո, հենց Իրանի մասն է կամ այլ գազ առաջարկումների մասն է։ Ձեզ ասում եմ, դուք խոսքերը կես ուշադիր լսում եք, մյուսին կես ուշադիր չեք լսում։ Այվազյան ջան, Ոստան ջան, Ադրբեջանի իշխանը գազը օդից չեն խոսում։ Մենք ոմանք չենք խոսում, մի բարի խոսում։ Ադրբեջանի իշխանը գազը եւ վերջ։ Ոչ, ո՞նց որ կարող են դրան ուզեք։ Հարց եմ տալիս, Ոստան ջան, Ադրբեջանը Վրաստանի իշխանը գազը տալիս։ Հիմա չեք գնում սարը, որ կոնկրետ դիրեք։ Ես ընդհանրապես չեմ ուզում։ Կոնկրետ թվեր եք ասում։ Ադրբեջանը Վրաստանի իշխանը գազը տալիս։ Դե իշխանը որ ուզի գիտես։ Դա։ Չգիտես։ Դասը։ Չէ, մի հատ իշխանը ես ասեմ, որտեղ դա հեշտ, բայց 150 դոլար տալիս է։ Սովորական վաճառքինը 50 դոլարով տալիս է 500,000 խորանակ մետր Բաքու ջեփանի բանը, գազամուղի համար։ 500,000 խորանակ մետր, դա կարևոր չի։ Հա, հեշտ չունի։ Համապատասխան քաղաքականության պարագայով հնարավոր է, որ Պարսկաստանը, Իրանը գտնի հարմար Հայաստանին ընդհանրապես մատակարարի անվճար գազ։ Դա փոխարեն մի ուրիշ գործառույթ հայերը վերցնելու է վրա։ Դուք մենակ մտածում եք տրիվիալ ինստիտուտ։ Ես բարոյս ջան, կարող է զարմանալ, 55 տարեկան եմ ես, բարոյս ջան։ 55 տարի մեջ ես չեմ տեսել ձրի բան։
Ձերի բանին է լինում է, ծանկացած, ձերի բանին է լինում է թագարդում։ Բայց ձերի դրամասին էի խոսում։ Դրա դիմաց Հայաստանը անման մի գործ, որը շատ անգամազմ է, Իրանի Իսլամական Հանրապետության համար արժեքը ներկայացնում, քանի Հայաստանին կակոյնիբույց մի 5-6 միլիարդ ես տրամադրել։ Բարոյ ջան, դուք տնտեսագիտության դոկտոր եք, եթե դուք այդ դրա հետ օրինակը չեք բերում, նշանակում է, որ մենք խոսում ենք երկրի ցնցակ 3 քնձոր։ Հայաստանն ի՞նչ է տալիս Իրանին, որ Իրանը մեզ գազ է տալիս։ Հայաստանը կարող է շատ բան տալ, շատ բան կարող է տալ։ Ինչի՞ մասին, որ գիտեք, կիսատ մի ասի։ Այդեր կամ եկի դստեր նստեք ընձեր որպես օպոնենտ խոսացեք, կամ հերպես մի խոսացեք։ Սպասիերի բանավիճումը։ Հերպես խոսում եք, էլեկտրոէներգիա ինչքանով է տալիս։ Հերևա կասեք ես լրագրող եմ, մի անգամից հետ կփախնեք։ Եթե պետք է լրագրող եք, եթե լրագրող եք, պետք չի ասել օպոնենտ եք։ Հարց եմ տալիս, Հայաստանի Հանրապետությունը Իրանին ի՞նչ պետք առաջարկի, որ Իրանը մեզ գազը ձերի տա։ Խենք, միտք, աշխատանք։ Չի կարող, ինչպես տեսեք, սովետական 1/6 երկրում 1% տարածք ունեցող և 1% բնակչություն ունեցող ազգը ամբողջ 1/6 աշխարհի մեջ ուներ մեծ իմպերատիվ։ Իսկ ինչի մենք չենք մտածում մեր այդ մարդկային կապիտալը ներդնենք, ասա Այվազյան, մենք չունենք Իրանը արդեն ունի բժշկության մեջ, Իրանը արդեն աշխատիրը կայմանա, որ բարգավաճին իբր թե Ինչ ես ուզում ես խոսել։ Բավարտեն դուք էլ իշխանություն եք, դուք այդ համակարգը առողջացնել։ Հանգիստ եք, բարգավաճում, ես շատ լավ ինժեներ ունեմ, քաղաքական կատեգորիան առանձնացրեք ինժեներական կատեգորիա։ Ես նորից եմ շարունակում ձեզ, Իրանի հետ ժողովուրդ չի կարելի դից, չի կարելի մարդիկ շատ ավելի հուսախապում են, երբ որ մարդկանց դու հույս ես տալիս, հետո այդ հույսը չես իրականացնում։ Մարդիկ դրանից ավելի շատ են վատը զգում, մարդուն պետք ավելի դու պետք է հիվանդի կամ որևէ մեկին պետք ասես ճիշտ ռեցեպտ։ Եթե դու իրան ասում ես, գիտես չկա, լավ կլինի, լավ կլինի, այդ մարդը ասում է, որ այսօր վատ ավելի, մենք ասում ենք, արդեն հույսները քեզանից կորցնի։ Որտեղ շանս ունեք Իրանը։ Իրանը մենք բազում շանսեր ունենք, բայց այն որ մենք ասես հիպոթետիկ, դստեն հիպոթետիկ ասենք, գիտես չկա, մենք կարող ենք Իրանին այնպիսի բան անել, որ ինքը մեզ գազը ձերի տան, ու չասեն այնպիսի բան, մարդը ասեն, բայց ինչի՞ Իրանը գազը մեզ ձերի տան։ Պարոն Այվազյան, իսկ ռեալ շանսը կգնահատեք հիմա ի՞նչ հնարավորություն։ Ռեալ շանսը Իրանի տրանզիտի հետ կապված, ասես ելեմ ասես, ասի ռեալ շանսը։ Միայն դա։ Դա ճիշտ բան չի։ Երկրորդը, Իրանը ինք ունի էներգետիկ մեծ ռեսուրսներ, ինքը շատ հնարավորություն ունի դրա վերամշակման կապված տարբերակներ, տրանզիտը որպես ճանապարհ։ Ասենք մենք ժամանակի ընթացքում խոսում ենք, ով հաստու խոսում է։ Սանկցիայի ժամանակ կներեք, մի քանի քաղաքական գործիչներ ասում են, բա ինչի Հայաստանում չեն դնում վերամշակող գործարան։ Հիմա հարց եմ տալիս, սանկցիաները հանել, ինչի՞ չեն այսօր կարող վերամշակման գործարան դեղան։ Այո, հարց եմ տալիս, ինչու չեն կարողանում նույն իրանական տեխնոլոգիաների հետ կապված որոշակի արտադրական մաս փոխ մենք տեղափոխենք այստեղ, որովհետև մենք այսօրվա դրությամբ գտնվում ենք եվրասիական տնտեսական գոտու 180 միլիոնանոց ռեսուրս ունեցող շուկայի համար, սա լավագույն հնարավորությունն է մտնելու։ Լավ, հա Ռուսաստան, Ղազախստան, Ռուսաստանի նկատմամբ սանկցիա է դարձել, հասարակ օրինակ ասեմ, ձերմենեսները դա արդեն անում են այն մեխանիզմով, կներեք, ամբողջ ռուսական շուկայի մթերքային մասը, բանջարեղենային մթերքային մասը 65-70% է ներկրվող։ Իրանում չեն կարող, մենք Հայաստան Իրան մի հատ համատեղ ձեռնարկությունը ստեղծենք, կարողանանք այս հնարավորությունը